Rakalem, mit Salgona Hagaho, Hargeli, Gorzenkerner, Nistin, Hetevoch, Sirelika, Katzinet. Nach Hassem, worin Sarten, Tavumer, Wolmeren, die Madir, Gorzenkerner, Apahavutan, Hamar, Voroschelen, Meraz, Zevanal, Jevchel, Selutal. Belarusin, Hagah, Lukaschenko, Annen Tunneli, Zevakelpumner, Merier, Gri, Massin, Weiz, Eistech, Jekaufmer, Gorzenkere, Baron Haik Mamijanjana, Jev, Idavichaka, Voros, Chapov, Perkets. Ich habe jetzt auch einen Wolpan Mamijanjan herzele Dahlici, die wir sie maß die Pfatzen mir Kossel ist Atori het, weil Asem, vor Lave, vor Baron Mamijanjan, mi Kesberan, Arzagankets. Arzagankets, weil Vate, Baron Mamijanjan, vor Nunisk Eid Harze, Duk Oktagorzezik, ich kann Uzana, Harvats Eluhammer. Օրինակ, ես նույնպես կարող եի ձեզ հիշեցնել, թե ինչպես էր Սերժ Սարգսյանը տմտմբացնում իր գլուխը, մինչ Ղազախստանի նախագահ Նազարբաևը ընթերցում էր Ալիևի հոխորտացող նամակը, ընդ որում տեսախցիկների առջև, բայց դա չեմ անի, քանի որ լիովին համաձայն եմ պարոն Ռուբինյանի հետ. Արտաքին խաղացողները չպետք է հնարավորություն ունենան ազդելու մեր ներքաղաքական կյանքի վրա. Ինչևէ, այստեղ խոս գնաց իշխանազարդման մասին, և այս առումով ուզում եմ հերթական անգամ ասել հետևյալը, առ այսօր մեր ընդիմադիր գործընկերները չեն պատասխանել այն հարցին, թե ինչ գործ ունեին այդ ու հանդերձ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները 2018 թվականի ապրիլ-մայիս ամիսներին Հայաստանի փողոցներում. Ինչն էր նրանց հունից հանել այնքան, որ 100 հազարներով լցվել էին փողոցները ու մերժում էին։ Ինչն էր մեր քաղաքացիներին զզվեցրել այնքան, որ Արցախյան երկրորդ պատերազմի ողբերգական ավարտից հետո նույնիսկ մեզ նամակներ էին գրում ու խնդրում իրենց մենակ չթողնել նախկին իշխանություններին դեմ հանդիման, թույլ չտալ նորից իրենցից զավթել իրենց պատկանող իշխանությունը. Բառացի ասում էին, մեր հայրենիքի մի մասը կորցրել ենք, մեր նոր վերգտած իշխանությունը չթողնեք նորից կորցնենք, այդ ամենք ձեզ հաստատ չենք ների։ Լավ բագոն է մի թեթև ինքնահայեցում չանեք, լավ, հեչ չեք ուզում մտածել, թե այդ ոնց էիք մեր ժողովրդին հասցրել այդ վիճակին, դա մեզ չի պետք, դա ձեզ է պետք։ Բայց եկել եք ու այստեղ խոսում եք իշխանազավթումից, բոլորն են շատ լավ հիշում, թե Հայաստանում ով է իշխանությունը զավթել և ինչպես ու շատ լավ նաև հիշում են, թե ով դուր շպրտվեց իր զավթած աթոռից և ինչպես։ Ինչև է, խոսվեց հունվարի 27-ին Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի կողմից ընդունված բանաձևի մասին ավարտում եմ հիմա։ Առանց խորանալու հենց բանաձևի տեքստի մանրամասների մեջ ուզում եմ հղում անել այն քննարկումներին, որոնք նախորդեցին բանաձևի ընդունմանը, թե բանաձևի համազեկուցողները, թե ԵԽԽՎ քաղաքական ընտանիքի ներկայացուցիչները միաձայն դրվատանքի խոսքեր էին ասում Հայաստանում հեղափոխությունից ի վեր արձանագրված նշանակալի ժողովրդավարական առաջընթացի համար։ Իսկ համազեկուցող Աբերգը նույնիսկ ասաց, որ Եվրոպայի երկրները պետք է օրինակ վերցնեն Հայաստանից երկրում ժողովրդավարության ամրապնդման առումով։ Հստակ արձանագրվեց, որ պատերազմը ժողովրդավարության թշնամին է և պատերազմից հետո ներքաղաքական ճգնաժամը ժողովրդավարական գործընթացներով հաղթահարելու մեր օրինակը միայն դրվատանքի արժանի, իսկ բանաձևը ըստ էության մի բանի մասին էր. Հայաստանում ժողովրդավարությունը ի հեճուկս բոլոր դժվարությունների հաղթել է և այդ հաղթանակը անշրջելի է։ Շնորհակալություն։ Սերգեյ Բագրատյան։